Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողան այսօր ասել է, թե ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփի հետ վերջերս կայացած հանդիպմանը նրան ասել է, որ ռուսական S-400 հրթիռների գործարքը Թուրքիան չի չեղարկի ու որևէ լուծում պետք է փնտրել այդ տեսանկյունից։ Էրդողանը խոսել է խորհրդարանում առաջադիմություն և զարգացում կուսակցության խմբակցության հետ կայացած հանդիպմանը։ Շահիդ, F-35 meselesindeki mevcut uzlaşmaz tavır sürerse Türkiye'nin orta vadeli ihtiyaçlarını karşılamak için başka arayışlara girmek zorunda kalacağını da ayrıca söyledi. Նա նաև ասել է, որ եթե Միացյալ Նահանգները շարունակի իր անզիջում դիրքորոշումը F-35 կործանիչների հարցում, ապա Թուրքիան ստիպված կլինի այլընտրանքային տարբերակներ փնտրել իր պաշտպանության կարիքները բավարարելու համար։ Միացյալ Նահանգները սառեցրել է F-35 ռազմական գերժամանակակից օդանավերը Թուրքիային վաճառելու գործարքը այն բանից հետո, երբ Անկարան հայտարարեց ռուսական S-400 հակաօդային պաշտպանության համակարգեր գնելու մասին։ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը այսօր Մանչեսթերում բոքսի ակումբ է գնացել և մի քիչ պարապել է։ Ձեռնոցները հագնելու ժամանակ նա իր ձեռքի ժամացույցը ուրիշներին չի տվել, դրել է իր գրպանը։ Բոքսի հարվածներից հետո նա զրուցել է լրագրողների հետ, ասելով, թե շատ ոգևորված է, որովհետև հեռուստատեսային բանավեճում բացատրելու պահն է, թե ինչ են ցանկանում։ Well, I think I'm excited because it's a moment to explain in a team. Մենք շատ ոգևորված ենք, լավատես ենք մեր ծրագրով։ Դա հրաշալի ծրագիր է երկրի համար։ Բրեքսիթի վերջին պլանը Բրիտանիայի խորհրդարանում մերժվելուց հետո վաղաժամկետ խորհրդանական ընտրություններ են նշանակվել, որի քարոզարշավում Ջոնսոնի և նրա հիմնական մրցակից լեյբորիստների առաջնորդ Ջերեմի Քորբինի միջև հեռուստատեսային առաջին բանավեճը տեղի է ունենալու գալիք 5-7-ի։ Նոյեմբերի 18-ին հրապարակված հարցումները ցույց են տալիս, որ պահպանողականները մեկ շաբաթվա ընթացքում մեծացրել են իրենց առավելությունը լեյբորիստների նկատմամբ։ Կոպենհագենում Սուրբ Ծննդյան տոնակատարությունները սկսվեցին Սվարովսկի ընկերության ապակյա բյուրեղներով զարդարված տոնածառի բացմամբ։ 10 մետրանոց եղևնուճ ուղերից 3000 բյուրեղներ են կախվել, որոնք Սվարովսկի ընկերությունը ստեղծել է հատուկ այդ եղևնին զարդարելու համար։ Բյուրեղները տոնածառից կախելու վրա 3 շաբաթ է պահանջվել։ Իսկ պատվիրատուի Իվոլի Զբոսայգու վրա դա 1,000,000 դանիական կրոն է նստել։ Տոնածառը զբոսայգում կմնա մինչև հունվարի 5-ը։ Դոնալդ Թրամփի բժիշկը հերքել է լուրերը, թե նախագահը առողջական խնդիրներ ունի։ Անցած շաբաթավերջին 73-ամյա Թրամփը բժշկական կենտրոն էր գնացել հերթական ստուգման համար, որից հետո լուրեր տարածվեցին, թե նա առողջական խնդիրներ ունի։ Չնայած որոշահարկումների նախագահը որևէ ցավ չունի կրծքավանդակում, որևէ անհետաձգելի սուր խնդիրների հետ կապված բուժում կամ գնահատական չի ստացել, այսօր հայտարարել է Սպիտակ տունը։ Հայտնի է, որ Թրամփը վարժություններ չի կատարում և անտեսում է նիհարելու խորհուրդները։ Բժշկական հետազոտման արդյունքները Թրամփը դրել է նաև Թվիթերի էջում և գրել, որ ամեն ինչ հրաշալի է, ստուգումները կավարտի հաջորդ տարի։ Մալթայում հայտնի հետաքննող լրագրող Դաֆնե Կարաունա Գալիցիայի սպանության գործով կասկածյալ է ձերբակալվել, ինչը հետաքննության համար մեծ քայլ է համարվում։ Այս մասին նոյեմբերի 19-ին ասել է ոստիկանական աղբյուրներից մեկը։ Ենթադրվում է, որ միջնորդը սպանության իրականացնողներին կապել է պայթուցիկներ տված մարդկանց հետ։ Լրագրողը սպանվել էր մեքենան պայթեցնելու հետևանքով։ Մալթայի մամուլը այսօր գրել է, որ կասկածյալ միջնորդին հնարավոր է նույնիսկ ազատեն քրեական պատասխանատվությունից, եթե նա օգնի իրավապահներին բացահայտելու լրագրողի սպանության կազմակերպիչներին և իրականացնողներին։ Հակակոռուպցիոն թեմայով բլոգ վարող լրագրողը սպանվել էր 2017-ի հոկտեմբերին։ Դաֆնե Կարաունա Գալիցիան բացահայտել էր նաև, որ Մալթայի վարչապետի կինը կապ ունի Պանամայում գրանցված օֆշորային մի ընկերության հետ, որը գումարներ է ստացել Ադրբեջանի իշխանություններից։
Վարչապետ Ջոզեֆ Մուսկատը եւ նրա ընտանիքը կտրականապես հերքել էին այդ մեղադրանքները։ Անցած Կիրակի վարչապետն ասել է, թե ցանկանում է, որ լրագրողի սպանության գործը ամբողջովին բացահայտվի, ողջ ճշմարտությունը վերհանվի, եթե անգամ կառավարությունը պիտի դժվարին որոշումներ ընդունի։ Բեյրութում ցուցարարները փորձում են շրջափակել պարլամենտի շենքը, որպեսզի պատգամավորները չկարողանան ներս մտնել։ Անվտանգության ուժերը փորձում են միջանցքներ բացել։ Խորհրդարանը մտադիր է ընդհանուր համաներման օրենք ընդունել, որին ցուցարարները դեմ են։ Ցուցարարներից մեկը Մասուդ Ալալին Ռոյթերզին ասել է. Մենք բոլորս դեմ ենք համընդհանուր համաներմանը։ Մենք համաներում չենք ցանկանում նրանց համար, ովքեր զինվորներ եւ ոստիկաններ են սպանել։ Համաներում չենք ցանկանում հանցագործություններ կատարած պատգամավորների եւ նախարարների համար, որովհետեւ այդ օրինագիծը վերաբերում է նաեւ նրանց։ Նրանք կազատվեն կոռուպցիոն մեղադրանքներից։ Ուկրաինացի արհեստավոր Բոգդան Սենչուկովը փայտից տարբեր առարկաներ է պատրաստում։ Այդ աշխատանքից բացի նա նաև երաժշտասեր է, նվագում է ազգային նվագախմբում, ուկրաինական երաժշտական ազգային գործիքները հենց ինքն է պատրաստում, եւ այդ գործիքների վրա էլ նվագում է երաժշտական խմբում։